Չեմ հասկանում, ինչ է կարծում։ Ոստիկանության աշխատողներ են այսքան շատ, մեծ թվով ոստիկաններ եք բերել այստեղ, վախեցած եք թե ոչ։ Էլի չեմ հասկանում, ինչ է կարծում։ Գնացեք, վերախմբագրեք ձեր հարցը, վերադարձեք ստեղը։ Պարոն Սիմոնյան, որպես Վախենալ ոչինչ չունենք մենք։ Այո։ Ոչինչ չկա վախենալ, մենք մեր մի կողմն ենք ժամանակ շատ մարդ հիմա վերադառնում են աշխատանքից եւ փոցանումներին ենթադրում են որ հիմա ճանապարհին մեր երթևեկությունը եւ Հանրապետության արդար ընտրություններով ընտրված վարչապետն է եւ գլխավոր հրամանատարը։ Կարծում եմ հարցը ինքնին սխալ ենթատեքստ է։ Դե ես դուք ոստիկանության մասին եք հարցնում, ես իմ կարծիքն եմ ասում, որովհետեւ շատ դժվարությամբ եկա ու գաղտնիք չի, որ Երևանը շատ ծանրաբեռնված է։ Գիտեք ինչ, սադրանքներ, արտաքին թշնամու կողմից, արտաքին հակառակորդի կողմից որևիցե քայլ երբևիցե չենք բացառում։ Մենք այնպես բաներ ենք մեր պատմության ընթացքում տեսել, որ ոնց կարելի է որևիցե բան բացառել, առավելևս երբ որ ողջ իշխանությունը մի տեղում է գտնվում, բնական է, դա շատ կարևոր է, որ անվտանգությունը ապահովված լինի։ Ասեական կասեք արտաքին ո՞րջ մասն է խոսքը, պարոն Սիմոնյան։ Դե գիտեք ինչ, հիմա հենց հետաքրքիր հարցեր եք տալի, մենք յուրաքանչյուր տեղից յուրաքանչյուր ներսումներ կարողա ճշնամի լինի, որը հնարավոր է ինչ որ բան փորձի անել ու դրա մասին բազմիցս խոսվել է։ Մեռան արյուն թափելուց խոսելով, քիչ է գետի լուսաբանում, մեր ընդդիմադիր գործընկերներ ազգային ժողովում արյուն թափելուց են խոսում, հիմա ինձ եկել հարցնում եք, ասում եք, այսքան ոստիկան խի է եկել, հլա գնացեք իրանց հարցրեք, էդ ի՞նչ արյան մասին են խոսում։ Այդ դրա մասին մտածում եմ։ Սիմոնյան, նաև խոսում է, որ մարզերից մեծ թվով ավտոբուսներով ժողովուրդ են վերել այստեղ։ Այդ չգիտեմ, շրջեք, շրջեք մարդկանց մեջ, շրջեք մարդկանց մեջ, հարցրեք, եթե կլինեն լուսաբանեք, հա։ Միանգամից ասա լավ է նա։